Ողջույն, դուք դիտում եք Սիվիլնետը, ես Կարենե Սելիմյանը։ Գյուղատնտեսության պաշտոնական վիճակագրությունն արժանահավատ չէ, քանի որ այդ թվերը նկարում են գյուղապետերը։ Այս մասին այսօր լրագրողների հետ հանդիպմանն ասել է Հայաստանի ագրարագյուղացիական միավորման ղեկավար Ռաչ Բերբերյանը։ Խոսելով գյուղի և գյուղացու խնդիրներից, Բերբերյանը նշել է, որ առկա խնդիրների լուծման համար անհրաժեշտ է համակարգված հայեցակարգային մոտեցում։ Գյուղատնտեսության բազմաթիվ լուրջ հիմնախնդիրներին ավելանում է գյուղական համայնքների ուրբանիզացիան։ Համերը Սաստանյանը Արարատի մարզի Ավշար գյուղից է, մասնագիտությամբ աշխատա, աշխատանք չգտնելով և հասկանալով, որ գյուղատնտեսությամբ անհնար է ընտանիք պահել, 3 տարի առաջ տեղափոխվեց Երևան, այստեղ աշխատում է որպես տաքսու վարորդ։ Երևանում հիմա ձգտում եմ նորից իմ մասնակցությամբ աշխատել, բայց անհնար է։ Ընդհանրապես իմ երազանքն է ապրել գյուղում, բայց այսօրվա վիճակով առայժմ ապագա չեմ տեսնում։ Վերջին տարիներին մարզերի ցոսքը մայրաքաղաք մեծացել է։ Համաձայն ազգային վիճակագրական ծառայության 2011 թվականի հուլիս ամսվա դրությամբ Հայաստանի բնակչության շուրջ 30%-ն ապրում է Երևանում։ Ուրբանիզացիան լինելով զարգացող աշխարհին բնորոշ գործընթաց, պարունակում է որոշակի վտանգներ։ Խորանում են անհամամասնությունները գյուղական շրջանների և քաղաքային շրջանների միջև մի կողմից, մյուս կողմից քաղաքային շրջանների և մայրաքաղաքի միջև, կամ նույն, ասենք, եթե վերցնենք մարզային տիրույթով մարզերի միջև անհամամասնությունները։ Քաղաքացիները, որոնք տեղափոխվում են Երևան կամ խոշոր քաղաքներ, իրենք բնակվում են արդեն քաղաքային կենցաղի շրջանակներում, մշակույթի շրջանակներում, որտեղ այդքան էլ տարածված չէ բազմազավակ ընտանիքներ ունենալը։ Փորձագետների պնդմամբ ուրբանիզացիայի գլխավոր պատճառներից մեկը մարզերի և Երևանի կենսապայմանների տարբերությունն է։ Ըստ ազգային վիճակագրական ծառայության 2010 թվականին քաղաքային բնակավայրերում 1 շնչի հաշվով դրամական եկամուտն ամսական կազմում է մոտ 36,000 դրամ, գյուղական բնակավայրերում 24,000։ Տարածքների այս և նմանատիպ այլ անհամամասնությունները կարգավորելու նպատակով կառավարությունը մշակել է տարածքային զարգացման հայեցակարգը։ Խնդրի լուծումը թիրախավորված քաղաքականության իրականացումն է։ Այդ պրոբլեմատիկ տարածքներում ինչով հնարավորություն պիտի ստեղծվի կամ փորձ պիտի արվի նման հնարավորություն ստեղծել, ավելի գրավիչ դառնացնել այս տարածքները, ինչ որ ամեն դեպքում կոնկրետ մի կամ մի խումբ ցուցանիշների կամ ուղղությունների առումով։ Կառավարման այն համակարգը, որ հիմա գոյություն ունի, համենայն դեպս ինձ համար որևէ պատրանքի տեղ չի թողում, որ մենք դրական գործընթացների ականատես լինենք։ Ըստ ժողովրդակիր Ռուբեն Եգանյանի, գյուղից քաղաք տեղափոխվելու հաջորդ քայլը երկիրը լքելն է։ Հիմա այն մարդիկ, որոնք փնտրում են գոյատևման հնարավորություններ, ուրեմն հայացքը ուղղելով Հայաստանի քաղաքն էլ եւ չգիտնելով այդ հնարավորությունները, ուրենք միանգամից թռնում են դրանց վրայից եւ գնում են արդ երկիր։ Արարատի մարզից Երևան տեղափոխված Հոմերոս Ասլանյանի ընտանիքը ուղիներ է որոնում երկրից հեռանալու համար։ Հենց այսօր տղաս գնացել է ռուսական էմիգրացիոն ծառայություն հետարգվելու։ Չի բացառում, որ մենք էլ դառնանք էմիգրանտ։ Երևանի բնակչության թվականակի մասին հստակ պատկերացում կազմելը դժվար է, քանի որ Երևանում բնակվող հազարավոր մարդիկ չեն փոխել իրենց հաշվառման հասցեն։ Համաձայն Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական վարչության, Հայաստանում քաղաքային բնակչությունը կազմում է ամբողջ բնակչության 64%-ը, Վրաստանում եւ Ադրբեջանում համապատասխանաբար 53% եւ 52%-ը։ Սարգիս Խանդանյան, Աննա Փափազյան, Սիվիլնետ։ Այժմ մի համար այսքանը։ Քիչ անց ծանոթացեք տնտեսության աճի կանխատեսումներին։